Կենտրոն և նոր քմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դատավոր մնացական Մարտիրոսյանի հրապարակած դատավճրով երկու տարվա պայմանական ազատազրկման դատապարտվեցին ընդդիմադիր հայազգային կոնգրեսի երիտասարդական թևի ակտիվիստներ 19-ամյա Դավիթ Քիրամիջյանը և 18-ամյա Սարգիս Գևորգյանը։ Մեղադրող Հարություն Հարությունյանը հիշեցնենք, դատարանին միջնորդել էր ընդդիմադիր երիտասարդներին դատապարտել 3 տարվա պայմանական ազատազրկման։ Նրանց պաշտպանների խոսքով դատարանը կայացրեց անարդար դատավճիր։ Դավիթ Քիրամիջյանի պաշտպան Մելանիա Արուստամյանը Ազատություն ռադիոկանալի հետ զրույցում ասաց, որ ավելին չէր էլ սպասում առաջին Ազատյանի դատարանից։ Հիշեցնենք, Դավիթ Քիրամիջյանը մեղադրվում է մի խումբ անձանց մասնակցությամբ կազմակերպված խուլիգանության մեջ, թեև նա այս գործով միակ անձն է, որին մեղադրանք է առաջադրվել խմբով խուլիգանություն կատարելու համար։ Սարգիս Գևորգյանը մեղադրվում է ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու մեջ, թեև դատարանում հետազոտված իրեղեն ապացույց համարվող տեսանյութը ըստ նրա պաշտպանի վկայում է, որ Սարգիս Գևորգյանին առաջադրված մեղադրանքը անհիմն է։ Թե Սարգիս Գևորգյանը, թե Դավիթ Քիրամիջյանը իրենց մեղավոր չեն ճանաչում և 5 ամիս տևած դատավարության ժամանակ հայտարարել են, որ քաղաքական նպատակներ ունի այս գործի քննությունը։ Նախքան դատավճիրը նրանք դատարանից խնդրեցին արդարացի դատավճիր։ Ես կոնկրետ չէի ակնկալում հենց սենց դատավճիր, բայց որ լինելու էր վճիրը ապօրինի ու չհիմնավորված, այդ ակնհայտ էր հենց առաջի օրվանից դատակնության։ Անակնկալ չէր, չգիտեմ, փոքր էր մի քիչ իրանց ասած այդ դատախազի պահանջածից, բայց նա չէր, որ անակնկալ էր։ Ավելի վատի սպասում էի։ Ավելի վատի, որ հնարություն ունենար կտար։ Երևի թույլատրվությունը չէր ուղղակի, որ ավելի վատ ունենար։ Հերթական ապօրինի դատավճիրն էր, հերթական անգամ մացան ցույց տվեց, որ ինքը դատավոր չի, ինքը չի կարող իրականացնել արդարադատություն։ Պարզապես կամակատար է և այս հանցավոր իշխանության հանցավոր հերթական հրահանգը կատարեց։